Շնորհակալ եմ կառավարության հարգարժան անդամներ, իմ հարցն ուղղված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին, մեծարգո նախարար, վերջին շրջանում մենք տարատեսակ մեկնաբանություններ ենք լսում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայման վերաբերյալ, Հայաստանում տեղակայման վերաբերյալ, ինձ հետաքրքիր է, թե մենք Եվրամիության մեր գործընկերների հետ, ինչպես նաև մեր միջազգային այլ գործընկերների հետ, այս առումով ինչ քննարկումներ ունենք։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համեցեք։ Քինջուլհակյան, անկեղծ ասած փոքրիկ զարմացած եմ այն կապակցությամբ, թե ինչ մեկնաբանությունների առիթ կարող է տալ Եվրոպական Միության առաքելությունը, որովհետև առաքելության մանդատը հստակ ամրագրված է համապատասխան որոշմամբ, այս որոշումը հրապարակային է, ցանկացած ոկով հետաքրվում են նրբերանգներով, կարող է տեղեկանալ, եթե ծագում են հավելյալ հարցեր, իսկապես մենք ամբողջ պատրաստականությամբ պատասխանում ենք այդ հարցերին, բայց իսկապես շատ տեղ տարատեսակ մեկնաբանությունների չկա, նախ առաքելությունը քաղաքացիական է, եւ երկրորդ մի կարևոր հանգամանք ուզում եմ անպայման ընդգծել, մեր համար, Հայաստանի Հանրապետության համար այս առաքելությունը եւս մեկ գործիք է, կարևոր գործիք է, որը պետք է ծառայեցվի ընդհանուր խաղաղության գործընթացին։ Տեղյակ եմ, որ հնչում են նաև մեկնաբանություններ այն մասին, թե հայկական կողմը, այսպես ասած, թաքնվելով եվրոպական եւ ԵՄ առաքելության թիկունքում ինչ-որ սադրանքներ անում եւ այլն, նախ հայկական կողմը ընդհանրապես սադրանքներ չի անում, եւ երկրորդ կրկին Եվրոպական Միության առաքելությունը հայկական կողմի համար, Հայաստանի Հանրապետության համար միայն ու միայն մի գործիք է, որը պետք է հավելյալ նպաստ բերի, հավելյալ կերպով ամրապնդի խաղաղության գործընթացը, կայունությունը տարածաշրջանում, ինչպես նաև օրինակ օբյեկտիվ իրականության գնահատումը եւ փոխանցումը Եվրոպական Միության գործընկերներին, սա եւս կարևոր նպատակ է։ Համեցեք արձագանքի համար։ Շնորհակալ եմ պարոն Միրզոյան պատասխանի համար, արձագանքի տեսքով եւս մեկ հարց, կառավարության վերջին նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը արտաքին գործերի նախարարությանը երկու հանձնարարական տվեց, առաջինը միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմի գործարկման ուղղությամբ կատարել աշխատանքներ, եւ երկրորդ հանձնարարականը վերաբերում էր նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետով սահմանված Լեռնային Ղարաբաղից եւ Հարակից շրջաններից տեղահանված հայերի վերադարձի առնչությամբ կրկին միջազգային մեխանիզմների գործարկման գործարկմանը, խնդրում եմ ասել, թե այս երկու ուղություններով ինչ աշխատանքներ են տարվել, արդյոք տարվել են թե ոչ, եւ ինչ փուլում ենք գտնվում այս առումով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, նախասեմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը գրեթե անմիջապես նոյեմբերի 7-ի եռակողմ հայտարարության ստորագրումից եւ հրադադարից հետո գրեթե անմիջապես աշխատանքներ է սկսել ՄԱԿ-ի փախստականների հարցով բարձր հանձնակատարի հետ, ապահովելու հայտարարության 7-րդ կետում ամրագրված այն է, փախստականների վերադարձը Լեռնային Ղարաբաղ եւ Հարակից տարածքներ, այն տարածքներ, որոնք այժմ հայտնվել են ադրբեջանական վերահսկողության ներքո, եւ իմ արտաքին գործերի նախարար նշանակվելուց հետո այդ աշխատանքները շարունակվել են, կան համակագրություն, տեղի ունեցել մի քանի հանդիպում, նաեւ իմ մասնակցությամբ հարցը շարունակվում է քննարկվել, եւ վարչապետի հանձնարարականից հետո էլի հանդիպում է տեղ ունեցել ոչ իմ մասնակցությամբ եւ ոչ բարձր հանձնակատար, այլ նրա ներկայ չէ, այնուամենայնիվ հարցը քննարկվում է, խոչընդոտներ կան իրականում, եւ այդ խոչընդոտները որքան կարող եք ենթադրել, որ ադրբեջանական կողմն է հարուցում, այստեղ եւս հայկական կողմը ձգտում է լինել առավելագույնս կառուցողական, գտնելու լուծումներ, որպեսզի այդ 7-րդ կետում ամրագրվածը իրականացվի, ինչ վերաբերում է ցեղասպանության կանխարգելման մեխանիզմին, այս ուղղությամբ եւս մենք վաղուց աշխատում ենք եւ հիմա ակտիվացրել ենք ջանքերը առավել եւս, որովհետեւ իրականում, ինչպես ակնհայտորեն, ինչպես բոլորը կարող են տեսնել, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության համար իրական, էթնիկ,
etnic zătumneri, vătang ca irakan ceraspunțean, vătang ca sa nunisc antakuitskirpov, trse vor vume, adrebejanci, adrebejancan, amenabarce paștonianeri, haitarucunerum, hosuitum, empesvor iscapes, ai suvuțean, mijazgain, haitarucun, masnora pesmaca, aneliknet unii.